Դե յուրը իհարկե պաշտոնը առանցքային դերակատարում չունի եւ էական լծակներ չկան իշխանական, բայց դե ֆակտո այն իհարկե կարող է լինել կարևոր ունենալ դերակատարություն, հատկապես կատարված ընտրությունից հետո, ինչ վերաբերում է թեկնածու Արմեն Սարգսյանին։ Ի վերջո հայաստանյան քաղաքականության մեջ, հայաստանյան իշխանական համակարգում դե յուրը եւ դե ֆակտո իրականությունները շատ տարբեր են իրարից եւ բուն քաղաքական դասավորությունը կազմավորվում է ավելի շատ կապիտալի դասավորությունից ելնելով, քան դե յուրե իշխանության լծակների։ Այդ տեսանկյունից մենք տեսնում ենք, որ նշանակվում է կամ ընտրվում է թեկնածու, որը որոշակի կապիտալի կրող է, որը որոշակի միջազգային շրջանակների հետ կապեր ունի, թե քաղաքական, թե գործարար կապեր նաև ունի, եւ սա իհարկե ծանրակշիռ ռեսուրս է, որը Արմեն Սարգսյանին դարձնում է համակարգում խաղացող, նախագահի պաշտոնը կավելանա այս ռեսուրսին եւ ինչ որ համադրություն կլինի, եւ այդ իմաստով Արմեն Սարգսյանը կդառնա ներիշխանական այդ համակարգային որոշակի նոր բևեռ, հակակշռող բևեռ այն համակարգում, այն մոդելում, որ հիմա ձևավորվում է խորհրդարանական կառավարման այսպես ձևաչափով։ Օրինակ վարչապետ Կարեն Կարապետյանին կամ այսպես ասենք, հա, Ռուսաստանը հայ կապիտալին, որը եկավ գալիս է Հայաստան Կարեն Կարապետյանի հետ, տեղի հայաստանյան կապիտալին, հայաստանյան օլիգարխիային, առնվազն այս առումով։ Միևնույն ժամանակ իհարկե Արմեն Սարգսյանը բացի այս առումով հակակշիռ լինելուց, նաև գործընկեր է դառնում այս տեսանկյունից եւ մասնակից է դառնալու ներիշխանական կոնսենսուսներին, որ կայացվելու են թե ներքին, թե արտաքին հարցերում, եւ նրա այդ հնարավորությունները ոչ միայն հակակշիռ են, այլ նաև գործիք կարող են լինել համակարգի համար արտաքին հարթության վրա շփումներում։ Դե ֆակտո արբիտրաժը նոր համակարգում լինելու է ՀՀԿ գործկոմը կամ այսպես ասած պոլիտբյուրոն, եւ դե ֆակտո արբիտրը դա ՀՀԿ նախագահը կլինի ավելի շատ։ Մի առանձնական բան էլ կուզեմ նշել, Արմեն Սարգսյանի պարագայում շատ կարևոր է, թե ինչ է ի վերջո անելու Սերժ Սարգսյանը։ Եթե Սերժ Սարգսյանը մնում է վարչապետ, ապա Արմեն Սարգսյանը փաստացի ոչ թե Հայաստանի նախագահ է լինելու, այլ Սերժ Սարգսյանի մոտ աշխատող նախագահ, ավելի շատ Սերժ Սարգսյանի նախագահը կլինի այդ դեպքում։ Հայաստանի նախագահը լինելու համար պետք է, որպեսզի Սերժ Սարգսյանը չլինի Հայաստանի վարչապետ 2018-ի ապրիլից հետո։ Դե ֆակտո իրականության մասին եմ ես ասում, որտեղ դե յուրը իհարկե լինելու է Հայաստանի նախագահ երևի թե։ Ինչ վերաբերում է համակարգին ինտեգրվելուն, այստեղ մի կարևոր բան երևի արժե նկատի ունենալ, որ համակարգն ինքը փոխվում է այս մոդելի անցման պարագայում, եւ ես չեմ կարծում սա ընդհանրեն այսպես ձևական մի բան է, որը կատարվում է միայն Սերժ Սարգսյանի վարչապետության համար։ Ես կարծում եմ, եթե նույնիսկ կա այդ նպատակը, այդ շարժառիթը, այդուհանդերձ ինքը պրոցեսը շատ ավելի լայն է եւ համակարգն է այլ դառնում։ Արմեն Սարգսյանը նոր համակարգի, այլ համակարգի բաժնետերերից, այսպես ասեմ, մեկն է լինելու, ինչպիսին կլինի իր որակներով, իր գործունեությամբ, իր մոտեցումներով, սա իհարկե ցույց կտա նրա պաշտոնավարումը։ Այսինքն այս իմաստով այդքան ինտեգրվելու խնդիր չկա, որքան այս նոր համակարգում իր տեղը ունենալու, դերը ունենալու եւ ինչպիսին է լինելու այդ տեղն ու դերը։ Լեռնային Ղարաբաղի մասով այստեղ շատ հետաքրքիր է, էլի կապված Սերժ Սարգսյանի վարչապետ լինելու հետ։ Եթե Սերժ Սարգսյանը մնում է վարչապետ, երևի կասկած չկա, որ նա է շարունակում այդ բանակցային պրոցեսում թիվ 1 դերակատար լինելը։ Եթե չի մնում վարչապետ, ապա այստեղ առաջանում է իսկապես հարց, պետության գլուխը լինելով ենթադրվում է, որ հենց Արմեն Սարգսյանը պետք է լինի բանակցության, այսպես ասած, գլխին։ Այստեղ շատ հետաքրքիր հանգամանք կա նրա դիվանագիտական գործունեության հետ կապված, եւ մի բանի վրա ուղղակի կուսեմ ուշադրություն դարձնել, ավելի շատ երևի նաեւ իմ լրագրողական մասնագիտական բանից ելնելով։ Մի քանի ամիս առաջ այդ Ալիևի հետ կապված սկանդալը բրիտանական օֆշորների հետ, որի համար նա հայտարարեց, որ մեղավոր են այդ սկանդալի հետևում հայկական լոբինը եւ բրիտանական հատուկ ծառայությունները նրանց գործակցությունն այդ սկանդալի հետևում։ Զուտ այդ Արմեն Սարգսյանի բրիտանական կապերի մասով կարծեմ Ղարաբաղյան խնդրում այս հետաքրքիր նյուանսը կա, որը գուցե ավելի շատ ընդհանրել լրագրողական դիտարկման արդյունք է։
շատ հետաքրքիր կլինի իհարկե լսել, թե Արմեն Սարգսյան ինքը ունի որևէ կոնցեպտուալ պատկերացում Ղարաբաղյան խնդրի մասով, որովհետև օրինակ վարչապետ Կարեն Կարապետյանի մասով մենք մինչև հիմա դա չենք լսել, եթե նա մնում է թիվ 1 դերակատարն է լինելու, ինչ պատկերացումներ ունի, մենք մինչև հիմա այդ մասով չգիտենք։